Բարի լույս, այսօր հունիսի 11-ն է, 5-7-ի։ Լոնդոնյան IB ընկերությունը ստեղծել է շարժական հավելված, որը նկարահանում, ձայնագրում և լուսանկարում է իրադարձություններ, ինչպես նաև ավտոմատ կերպով կծում է ժամանակի վայրի մասին տվյալներ։ Բռնությունների ականատեսը նյութերը կարող է ուղարկել տվյալների բազա, որտեղից փորձագետները վերցնում են դրանք և ուսումնասիրում դատարաններում օգտագործելու համար։ I witness to atrocities կոչվող հավելվածը հաշվի առնում հանցագործություններն արձանագրողների անվտանգությունը։ Եթե սմարթֆոնը հայտնվի մեղավոր կողմի ձեռքում, միևնույն է, նրանք ոչինչ չեն գտնի։ LexisNexis-ի գլխավոր փաստաբան Յան Մկդոգլը The Guardian-ին հայտնել է, որ ծրագիրը նաև խուճապի կոճակ ունի, որը ջնջում է ինչպես արձանագրված տեղեկությունը, այնպես էլ հավելվածը։ Անվճար հավելվածն այժմ հասանելի է միայն Android smartphone-ների համար։ Հունիսի 12-ին Բաքվում տեղի կունենան Եվրոպական Օլիմպիական Կոմիտեի Եվրոպական առաջին մարզական խաղերի բացման արարողությունը, որին կմասնակցի նաև Հայաստանի պատվիրակությունը։ Առաջին խումբը հունիսի 10-ին ուղևորվել է մրցավայր։ Հայաստանի պատվիրակությունից առաջինը Բաքու մեկնել է հունահռոմեական ամշամարտի Հայաստանի հավաքական։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի և Մոսկվայի Սպարտակի հարձակվող Յուրա Մովսիսյանը չի մասնակցի Պորտուգալացիների դեմ Եվրո 2016-ի ընտրական խաղին։ Նա մեկնել է ԱՄՆ հետազոտվելու նպատակով, այս մասին փոխանցում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի կայքը։ Մեկ այլ մարզական լուր, Հայաստանի հավաքականի առաջատար Լևոն Արոնյանը կմասնակցի հունիսի 15-ին Ստավանգերում մեկնարկելիք նորվեգական շախմատ 2015 սուպեր մրցաշարին, հաղթողը հայտնի կդառնա հունիսի 26-ին։ 1762-ի հունիսի 11-ին ԱՄՆ մանկախության հռչակագիրը գրելու համար ստեղծվում է 5-ի կոմիտեն, որի անդամներ են դառնում Թոմաս Ջեֆերսոնը, Բենջամին Ֆրանկլինը, Ռոջեր Շերմանը, Ռոբերտ Լիվինգստոնը և Ջոն Ադամսը։ 1864 թվականի հունիսի 11-ին ծնվել է գերմանացի կոմպոզիտոր Ռիխարդ Շտրաուսը։ 1910 թվականի ֆրանսիացի կենսաբան և գրող Ժակ Իվ Կուստոն։ 1943-ին ֆրանսիահայ հայագետ Ալեքսանդր Վարպետյանը, 1961-ին սովետայի ծանրամարտիկ Օքսեն Միրզոյանը, ով 1988-ին դարձել է օլիմպիական չեմպիոն։ Այսօր Ավստրալիայում Թագուհու, իսկ Դանիայում Արքայազն Հենրիկի ծննդյան օրն է։ Իսկ այժմ Երևանում Արմինե, քանի աստիճան է այսօր Երևանում, խնդրեմ կնայես։ Չէ, 22 աստիճան է այսօր Երևանում, կարող եք հետևել եղանակի տեսությանն ամբողջ հանրապետությունում։